Արսելվորը ուղագիորեն Ալիփանան հայությունը կամ ավանտագանի սյուրքը այս երկու հարցերը գրնա իրար գավել։ Հետաքրական է նաև լսել մայստրոյի դարձիկ այս գաբացության։ Մայստրո, ինչ ես ընդառավես պիտի կարերքի մասին իմ դարձիկսն ասինքն։ Նախևառաջ ուշ լինի, անուշ լինի։ Հիմա մենք պետք է հատ ժամուն կարող ենք փոխեցինք մեր կարերքը, բայց այն ինչիշ չի նշանակեր, որ մենք կարերությունները ցունինք փոխելու։ Եվ կարծիքով մեր խնդիրը չի ասի գա շատ բարձր է ը բետությունը որոշում կառնել հայաստանի մեր հայաստանի երաշիշները որոշեն այն ինչ գդորներն են որ պետք է քվեարկության տրվի եւ ժողովուրդը քվեարկի շատ բարձր է ասի եւ բնականաբար միշտ ավելի լավը գա երաշխությամ մեջ այսինքն չի՞ մենք դասենք հիմա լավ երաշխություն ունի հետո ավելի լավ եղավ ավելի փոխենք չէ շատ բարձր է բայց մեր հիմագվա հիմագվա իներկը անհարմար է գարձեմ անհարմար է նույնիսկ եթե ծիրեն անհարմար է թող լա մրցույթ եւ թող ընդրմի բետղացք հիմնը եւ նկատի ունենան նույնիսկ մեճը պոանտագությունը փիչու ոկեվորիջ լա գլլա հանդիսավոր գլազի մորական ադիկա ալ դարբեր հարցի տեխնիկ տեխնիկ արձերը երաժիշներ ինչ որ որոշեն այսինքն պետք է փոխվի ես կարձեմ եւ նկատի առնել ըստ իրքա հայերը նույնիսկ վեարգության մասնակցին ըստ իրքա երը որտեղ մենքal դեր չի վերջում մենքal հայերենիքին մազ կգազնենք շատ բազմին նվեր այստեղ հարցում է հարցուկա որ հետաքրքրական է հարցը ալ թե ցեզի թեմերը մույս փորձ ընդերներուն արդյոք այստեղ հարց ինչ որ քիչալա հարցը թե արդյոք բեդագան է թե ժողովրդային մագարտակի վրա է Այսպես դնենք հարցը՝ եթե Հայաստանի պետությունը որոշի հինը փոխել արդյոք արվեստակետներով մագարտագով ոչ արվեստի մագարտագով այլ արվեստակետներու ընդրութիան եւ այլն այս մագարտագով հարցը գահառանան թե միակ հարցը որ այժմ գա քաղաքական որոշումն է։ Հմմ։ <us> Շնորհակալություն։ <us> նախացություն եւ անցնելով մոսկվա մենք վայ պիտի ընտրեմ կարճ որովհետեւ ժամանակի մեջ չենք տեղավորվում այս երհերաժամին դรามադրված ավարտում ենք արդեն համացեք էլի գալով այն հանգամանքին որ այ այս ամենը ինչի մասին մենք խոսում ենք ոչ միայն հիմնի այլև նմանատիպ շատ խնդիրների մասին գալիս է մտածողության բարթույթի հոկեբանական բարթույթի հիմա այդ հերից ինչպես է պատկերացնում մեր ընկերը Բարո՞ւng ապայն, որքանով է սա տիպիկ մեր ժողովրդին։ են, Մենք ենք բարձացնում այս խնդիրը, թե ավելի կան օրինակներ ուրիշ երկրներում։ Նշված որ գերտերությունները չեն փոխել իրենց հիմները։ Իսկ խնո՞ւ է դա չի։ Ես համաձայն չեմ, որ գերտերությունները չեն փոխել իրենց հիմը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները 1931 թվականին փոխել է իրեն հիմը, ոչ թե այդ ուժի հիմը, դա ոչ մի ողջին Կալամբիա, որից հետո հիմա 31 թվականից հետո այս բան հիմն է դառնում ունեցած որտեղերի մեջ ամերիկանի փոխել։ Նույն էնտեղ Ֆրանսիա կա, որտեղ Վիշիի կառավարության ժամանակ 4 տարի Մարսելյոսը փոխել են ուրիշ բանով, որից հետո երբ որ ազատագրեցին Ֆրանսիան, անցան Մարսելյոսի։ Իսկ ինչ վերաբերում է թե այս հարցի լուծումը, ճիշտ եմ հասկանում եմ, այս այն ինչպես պետք է լուծվի։ Գիտեք ինչ Ես ինչ թվում է, որ այս նոր հիմնը, որ պետք է լինի, դա ոչ թե Հայաստանի Հանրապետության հիմնը պետք է լինի, այլ ամբողջ Հայության հիմնը։ Քանի որ մենք արդեն ազատ ենք, անկախ ենք եւ ամբողջ Հայության հիմնն է։ Եվ լավ կլինի, որ նույնից, եթե համաձայն չեն, եթե այս 2006 թվականի մրցույթի արդյունքները կառավարությունը չի զում, ընդուններ, երբ որ արդեն հախտուղի ճանաչվելն եւ պետք է ասեմ, որ յուլիի դասին եղել են շատ ականավոր երաժիշտներ, դու այնտեղ 4-5 կոմպոզիտորների գործեր էին՝ Ռոբերտ Ամիրխանյան, Երվանդ Ելսինկյան, Էդգար Հովանեսյան, Տիգրան Մանսրյան։ Եվ եւ Արամ Խաչատյանը, ինչպես նիստ, ինչպես ասեցի Արամ Խաչատյանը, երաժշտությունը հախտեց եւ տեքստի հոցնեն։ Բայց կարող է Արամ Խաչատրյանի երաժշտությունը, որ ավելի ընդունվում է որպես խորթային շրջանի Հայաստանի լինել ամբողջ հայության միավորող մի սիմվոլ։ Գիտենք ինչ ես այսօր դիցամ չեմ տեսնում այդ երաժշտությունը, եւ չգիտեմ ով կարող է գրել այդ երաժշտությունը, այդ նոր հիմնի երաժշտությունը, որ ամբողջ հայության միասման սիմվոլ դինք։ Լավ, շնորհակալություն Մոսկվա։ Շնորհակալություն։ Հայտնեն ձեր քարտիկները։ Լսեցինք Բերութ, Մոսկվա, Լոս Անջելես։ Շնորհակալություն։ մեր հյուրերին զորութին մասնակցելու համար։ Հիմա մաեստրո, մենք այն ամենը մեզ չհաջողվեց բոկվել հիմնից, որովհետեւ մեր նպատակը այսօր միայն հիմնը չէ, հիմնը առիթներ ընդհանուրը խոսելու թե մենք մի երեք օրից նշ Եթե մենք ապրենք քաղթային երկերում նշվում է հաստատ սոցիալ քաղթային Հայաստանի տարեդարձը եւ հնչելու երգորդային հիմնը լինելու է խորթային մտածողություն, խորթային բարքեր, խորթային կարգ ու կանոն, բայց մենք հիմա 20 տարի է ար, առնվազն հերացել ենք դրանից։ Այնինչ հիմա հիմա խոսում ենք, ի վերջո ոչինչ էլ ոչ, ոչ Միքայելը չեն քերացել, եւ եթե փորձենք, արագ Միքայելով կարող ենք վերադառնալ այնտեղ, որտեղից եկել են 20 տարի։ Ա Ես բավարարված չեմ իմ զրույցից։ Իմ զրույցը ցույց չտվեց, որ մենք մտածում ենք, մտահոգ ենք մեր խորհրդանիշի վերաբերյալ։ Իմ զրույցը ցույց տվեց, որ մենք չենք ազատագրվել մեր հին հոկեբանությունից, եւ մենք մենք միայն պատրաստի սիմվոլների ճանապարհով ենք ուզում գնալ։ Դա հերոյա ստեղծագործ մտածումից կյանքի։ Իսկ կյանքը, եթե ճունի ստեղծագործելու is նորա ստեղծելու արարելու իր խնդիրը նա գնում է իներցիոն ճանապարով եւ նա ոչ մի լաբանի չի կարող վերել։ Պետք է հավատալ, որ շուժտ կան մարդիկ, ովքեր կարող են անել այդ բանը։ Ինչ համառան հասկանալի է այսպեսի գնահատական, որ ես չեմ տեսնում այնպեսի մարդիկ, որ կարողանան անել։ Ինչու՞ չես հավատում քո ստեղծագործող բարեկամին, ով երկրում ապրող։ Ինչու՞ մենք ամստաուցիապենք վերաբերվում։ Կընշանակի մենք դուրս չենք եկել ինքնուրույն մտածողության ճանապարհից որտեղ մենք շահագրգռված ենք նոր բան ստեղծելու։ Այդ հոգեբանությունը մեզ հին սովետմիության մտածողության դաշտից դուրս է բերել, կարծես թե, բայց նորտեղ մեզ չի դրել։ Մենք ճուն ենք եզրակացություններ, իսկ փոս ընկնող մարդու համար փոս ընկնել չի այդքան կարևոր, ինչքան եզրակացություն անելը, թե ինչու ընկավ այդ այդ վիճակի մեջ։ Ես կոչ պետք է անեմ մարդկանց եզրակացություն անել եւ ընդունել նոր ռեալությունը, որ մենք ապրում ենք մի մի նոր երկրի մեջ, որ խնդիր ունի իր իր սեփական իր արժանապատվությունը արարելու։ Մենք մաստակից ենք արդյոք դրան, թե ուզում ենք հետ նայելով առաջ գնալ անընդհատ Հակոբ Պարոնյանի դեվիզով ապրելու համար։ Ես նորից պիտի գնեմ, որ պետությունը չի կարելի նայել դեմքով։ Պատմությանը հարկավոր է ցոծրակով եւ դեմքով Na, LDP ein. Ինչոր մեզ սпасում է, քանի որ բոլոր պատմություններից այն չի կարևորը, ինչ որ եղել է, այլ այն, ինչ որ դեռ պիտի լինի, սիրելի նվեր։ Դա այս այսօրվա ժուրյուսն էլ փաստեց, որ ձեր նշած պատմությունից մենք չենք կարողանում տարանցնել։ Այսինքն պատմությունն է հզոր, որ մենք չենք կարողանում նրանից բողել։ Չէ, մենք ենք թույլ, ոչ ենք կարողանում արել։ Եսին Երևսովետ միության այդ հոկեբանությունը, փակ ռեզերվացիայի մջ çapրոխ մարտի հոկեբանությունը դեռևս մեր մեջն էստացա։ Մենք դրանից չենք կարողացել։ Մենք ողակի կոչում ենք ազատ ազատ մարտը ինչպես է իրան ազատ զում ներքուստ ես դա չեմ կարողանում տեսնել պիտի վերադառնալ այս հարցերին անպայմանորեն անպայման պիտի ճշտվեն քայլերը եթե քայլի պատասխանը դու չես տալիս եթե քո ընթացքի մեջ չես ճշտում թե քալը դեպի ուրը տանում կարող է իներցիոն ընթացքը շատ դժոր եզրակացությունների բերել Մայստոր, ես դա compliment <chat> չեմ ուզում անել, բայց շատերից եմ լսել այդ թե կոզ այն ժամանակները, երբ քննարկում էր, թե հիմնը ինչպես հիմնին ինչ ճակատագիր է սպառնում, նշում էին, ինչ վաթիմ կարող է լինել Երազիմի երկիրը։ Ես չէի ուզել, որպեսզի հիմա մենք մանրամասներ քննարկենք։ Մանրամասներ չեն քննարկում, էլ հոգեբանական հարց է զուտ զեզուված։ Այդ դեպքում ես առաջարկում եմ սենս նայենք, որ մենք հարգավոր ընտրել ենք մի մեղեդի որ երեխայից միջև մեծին ոգևորի եւ ինքը ոչ թե ձևական ձերքը դնի կրծքին այլ ինքը իր երկիրը հարգիր երկիրը ոչ թե փաթաթված իրեն սիմվոլներով այլ իրական հողի սիրով հայրենիքի հպարտությամբ եւ հայրենասիրությամբ եւ դա կարողանա ժողովուրդը եթե մենք դնենք իրոք լայն կնարկման այն նոր մեր ստեղծագործությունները որոնք կարող են այսօր ծնվել Մենք փորձենք, փորձանք չէ, փորձենք, եթե կստացվի, մի գուցե կստացվի, լավ։ Եթե չէ, Արամ Խաչատրյանը գաուկա։ Լավ։ Լոս Անջելես, մայեստրը դոկավել ասնելու բան ունե, կհեկ ավարտում ենք արդեն։ Ոչ, ոչ։ Ես կուզենայի մենակ ասեի, մեր Բեյրուտի բարիկամներից, որ հանգարտ չի մտածեն, որ ես հերեն չեմ խոսում։ Հա։ Բայց այդ մեր, այդ մեր խոսակցությունը լսումա Մոսկվայում, Ռուսաստանն է, ես ուզում եմ Բորտրանկել լսեն, այդքան բան։ Լավ։ Լավ։ Լավ, շնորհակալություն զրուցին մասնակցելու համար, մայեստրո։ Առողջ ճեղեք։ Շնորհակալություն Մոսկվային, շնորհակալություն Բեյրուտին այսօրվա քննարկման մասնակցածին։ Պոսկոյեմ Գագիկ Գաբրելյանը, Արամ Խաչատրյանի հիմնադրامي տոնորեն արվեստաբան, Լոս Անջելեսում Կոստանդին Օրբելյանն էր, ԽՍՀՄ եւ Հայաստանի Ժողովրդական արտիստ, Բեյրուտում Պարքեվ Թասլակյանը, Լիբանանի Երջախմբի ղեկավար, իսկ Երևանյան տաղավարում Ռոբերտ Ամիրխանյանը։ Շնորհակալություն Ահա հուսով եմ որ մոտ ժամանակներում մենք կանդրադառանք այն ամեն այն երսարցին։ Շնորհակալություն։ Այսքանը։ Բարի գալուստ։